Հենց հայոց ազնա դարի, բայց ինչ էր։ Գինգորամ ենք չէ։ Կոնկրետ Գինգորա ոչ մի կաթիլ ջուր չունենք, ընդհանրապես ջուր չկա։ Գիշեր արտան մենք որ մի, ասենք 3 լիտր թեփից ունենք, չկա, ընդհանրապես չկա։ Երևանի Աջափնյակ վարչական շրջանի Արա Սարգսյան փողոցի մոտ 50 տան բնակիչ անելանելի վիճակում են։ Մարդիկ չգիտեն, թե ինչու օրեր շարունակ խմելու ջուր չունեն։ Ջրամատակարար ընկերության հետ շատ մեծ դժվարությամբ են կապ հաստատում, եթե հաջողվում է միանալ օպերատորին, իրենց հուսող հարցի պատասխանն այդպես էլ չեն ստանում. Ինչու ջուր չկա և երբ կլինի։ Զանգենք տվել երևի 20 անգամ, 30 անգամ։ Ամբողջ օրը իմ հեռախոսի զանգերը միայն վիոլա ջուրն է։ Ու ժամերով այսպես ամբողջ օրը ամեն օր առավոտ լույսը բացվում է, զանգում են մինչև իրիկունը ժամը 6-ը, չեն պատասխանում զանգի կամ անջատում են ընդհանրապես իմ համարը, որովհետև իրանք գիտեն, էլ չեն պատասխանում։ Տարբեր համարներով զանգում ենք, նոր կարող եմ մի անգամ վերցնել։ Ես եմ շատ հետաքրքրվում, արդեն իմ հեռախոսը էլ չի միանում իրանց, վաճառաբանում են թե մի ժամից, վաճառաբանում են թե մեզ մոտ անջատում չկա։ Անջատում չկա, ես էլ ասեմ, բարի եղեք, աշխատող ուղարկեք, թող գա մի հատ ստուգեն, տեսնենք, որ մասում է խողովակը պայթել կամ ի՞նչ ա եղել։ Ոչ, արհամարում են, հենց 3 եմ զանգել, 3 հատ։ Վիոլա ջուր։ Վիոլա ջուր, 1.85, այնտեղ քաղաքային համար կա, այնտեղ ուրիշ թեժգից եմ զանգել, մեկ ուրիշ տեղ են տվել։ Շատ բարեհամբույր աղջիկ էր, 3 անգամ զանգել եմ, ասեմ, ինչի ինձ հետ չեն զանգում, որ ես իմանամ խնդիրն ինչումն ա։ Հետո շատ զանգողներին բոլորին համարները բլոկ են արել, որը չկողանու զանգեն բողոքել։ Անծանոթ համարից նկարահանման պահին Վիոլաջուր ընկերության օպերատորի հետ կապ հաստատեց Գագիկ Շամշյանը, օպերատորը խոստացավ պարզել ջրանջատման պատճառը։ Խմելու ջրի և հիգենիկ ամենատարական կարիքը հոգալու համար մարդիկ ջուր են բերում մյուս փողոցներից։ Ասում են, հարևան փողոցն էլ ջրի խնդիր ունի, սակայն այնտեղ գոնե թույլ, բայց կա։ Իրենց փողոցում 5 օր է ծորակից նույնիսկ 1 կաթիլ ջուր չի կաթացել։ Սա մեքենաները մտում են ջուր են բերում, մեքենաները ջուրն են մեջը ծամաները լցած։ Ջուր ուրիշ տեղից բերում ենք, ամբողջ լվացքը կուտակվել է, հիմա պիտանենք լվանանք, ինչի համար։ Թող մեկ այդ հարցին լուծում տա։ Կարողա ներքևը որոշ չափով լինի։ Որոշ չափով լինի, հա, ինքնահոսիտ ձևով, բայց ոչ ճնշման։ Ճնշում չկա, լողանալ հնարավոր չի։ Արա Սարգսյան փողոցի բնակիչները ոչ թե խնդրում, այլ պահանջում են լուծել ջրի խնդիրը, ասում են, հակառակ դեպքում դիմելու են կտրուկ միջոցների։